Իրազեկման ակցիա խանութներում ակտիվիստները բաժանում են թերթիկներ ծխելու վտանգների մասին ու նաև տեղեկացնում։ Հայաստանի Հանրապետությունում ծխախոտի մասին օրենքը արգելում է դեռահասներին ու անչափահասներին ծխախոտ վաճառել։ Իրենց խոսքը ավելի պաշտոնական դարձնելու համար վաճառասեղանին կամ էլ խանութի դռանը գրություն են փակցնում։ Այստեղից անչափահասները ծխախոտ չեն կարող գնել։ Շատ խանութներ տեղյակ չեն օրենքներին, հա, իսկ այժմ տեղեկացված են եւ չեն վաճառում, արդեն փակցված է գրությունները, մեծ փոփոխություններ կան։ Ակցիայի մասնակիցները չեն զլանում տեղեկացնել նաև անցորդներին, ծխելը վտանգավոր է առողջության համար։ Նրանցից շատերը ծխախոտից կախվածության ու դրա վտանգների մասին ինչ-որ բան գիտեն, բայց ավելի մանրամասն լսելուց հետո խոստանում են հրաժարվել բացօրույթից։ Անշուշտ եղել են, մենք անցկացրել ենք Երևան քաղաքում, մոտ ավելի քան 2000 խանութ ներգրավել են եւ ամեն հնարավորին նանում ենք, որպեսզի այդ շեմը ծխելու հասնի նվազագույն աստիճանի դեռահասների մոտ։ Ակցիաներն իրենց ազդեցությունը թողնում են, վստահ են կազմակերպիչներն ու մասնակիցները։ Հարցումները ցույց են տվել, որ իրազեկման միջոցառումներից հետո ծխող դեռահասներից շատերը հրաժարվել են այդ վածովորությունից։ Չարչարանքի պատուգը քաղելու համար հաջող ակտիվիստները առանց խորհրդանշող վերնաշապիկի ու գլխարկի նորից մտնում են խանութ ու համոզվում։ Գրությունը փակցված է, իսկ վաճառողներն էլ զգոն են, անչափահասի ձեռքը նույնիսկ մեկ գլանակ չեն տալիս։ Այդ Ակարապետյան, Ալբերտ Գալստյան, Արմնյուս։